Քանի որ ես հիմա սովորում եմ անգլերեն, ուսումնասիրում եմ նկարչությունը որպես արվեստ, բլոգեր եմ, սովորում եմ երկրորդ բարձրագույնը, սովորում եմ ավտո վարել, որպեսզի ստանամ վարորդական, ամեն օր զբաղվում եմ սպորտով, ունեմ իմ փոքրիկ բիզնեսը, բացի այդ ամուսնացած, մաքրություն, խոհանոց, չեմ պատկերացնում ոնց կարելի է այդքանը հասցնել առանց պլանավորման։ Մի օր, մի upgrade։ Ահա ինչու եմ օգտագործում օրագիր։ Սկզբում պլանավորում եմ ամիսը, նշելով կարևոր ամսաթվերը, հետո մանրամասն գրում եմ շաբաթվա օրերով ու նույնիսկ ժամերով։ Ընդհանուր ChatGPT-ին գրում եմ, թե ինչ առաջադրանքներ ունեմ հաջորդ շաբաթվա համար, նշելով ժամկետներ, այսինքն նշում եմ դասերի կոնկրետ ժամեր, նշում եմ այն, որ ընդհանուր գործերս ուզում եմ հասցնել օրվա առաջին կեսին, այսինքն երկրորդ կեսին ավելի շատ հանգստանամ, ու ChatGPT-ն օգնում է ճիշտ բաշխել, որ օրը ինչ պետք է անել, որպեսզի ամբողջը հասցնեմ։ Այդ ամենը գրում եմ գեղեցիկ պլաններում։ Իսկ հաջորդ վիդեոյում ցույց կտամ, թե ինչեր է պարունակում այս սիրուն պլանները։ Սպոյլերի համար։ Վաու։